Ադրբեջանը խնդիր է դրել հայ ժողովրդին ոչնչացնել գաղափարապես ու հոգեբանորեն։ Դա իր համար ավելի մեծ հաղթանակ է, քան այն, ինչ ինքը հասել է Արցախում։ Ու երբ դու լսում ես նույն ադրբեջանցի այդ տարբեր շրջանակներ, դու հասկանում ես Նիկոլ Փաշինյանը ինչի համար է օգտագործվում։ Նիկոլ Փաշինյանի իրական կդնի Հայաստանի անունը, թե ազգային ինքնության տարբեր բաղադրիչների հանդեպ իր ոտնձգությունները կանի, ինքը փորձում է, իրենք փորձում են Նիկոլ Փաշինյանի միջոցով մեզ համոզել մտածել այնպես, ինչպես իրենք են ուզում, որ մենք մտածենք, որ մենք մի սխալ ենք ապրել, որ պայքարը անիմաստ է, որ եթե մեր վրա հարձակվում են, պետք է խեղճանալ, մի հատ էլ կզել, մի հատ էլ իրանց կոշիկները համբուրել, գլխին դնել, որ առհասարակ մենք չպիտի արժանապատվություն ունենանք, մենք չպիտի նպատակներ դնենք որպես ժողովուրդ ու պետություն ու գնանք դրան, այսինքն որ ասում ես սաղ կյանքը սխալ ես ապրել։ Իրանք էդ են ուզում ապացուցեն, որ հայ ժողովուրդը եւ հայոց պետականությունը, պետությունը վերջին 30 տարում գոնե դեր բանով ամբողջությամբ սխալ հիմքերի վրա է։ Ու Նիկոլ Փաշինյանը օգտագործում է հենց այդ հիմքերը խարխլելու համար, ինքը դրա համար է իրենց շատը պետք։